Հիմա ժողովրդավարությունից խոսում են նաև մարդիկ, ովքեր բացարձակ բռնապետական հակումներով են։ Եվ ժողովրդավարությունը դառնում է կարծեք թե ինքնապաշտպանական զենք դիմացինի դեմ, որովհետև Հայաստանը ժողովրդավարական երկրների հետ է սովորաբար ուզում համեմատվել, և այդ միջազգայնորեն այդ իրավական դաշտում է իր տեղը փնտրում։ Բայց հաշվի առնելով նաև այն, որ առաջիկայում չի բացառում ուժերի դասավորության այն դեպքը, որ հիմա կա խորհրդարանում իսկապես խիստ ռուսական տիրույթի հետ պիտի համեմատվի, ապա այո, ես կարծում եմ, որ ժողովրդավարության ընդհանուր ռեալ հնարավորություն կա։